Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրն է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը, բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Facebook-յան օգտատերերը 30-ից ավելի հարցեր են ուղել ձեզ, ես կարդամ առաջինը, Քրիստինեն գրել է. Զինվորական քնչական վարչությունը նյութեր է նախապատրաստում Ղարաբաղի նախկին պատգամավոր Վահան Բադասյանի հայտարարությունների շուրջ, համաձայն որոնց նա մեղադրել էր ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանին չարաշահումների մեջ։ Հնարավոր համարում եք, որ ի վերջո Մովսես Հակոբյանը պարզվի, որ Մովսես Հակոբյանը չարաշահումներ արել է։ Ուրեմն, պետական վերահսկողություն իրականացնող ցանկացած գերատեսչություն եւ ցանկացած մարմնի կորցնայությունը վերաբերվում է միանգամայն նորմալ, վստահ եմ, որ նորմալ է վերաբերվում նաեւ պաշտպանության նախարար եւ պաշտպանության նախարարության վերադաս բոլոր ղեկավար կազմը։ Կա, եթե կա նման նյութեր եւ դրանցով զբաղվում են, ապա մասնակիցները պետք է վերջնական գնահատականը, այլ բան չեմ կարող ավելացնել։ Իր Մովսես Հակոբյանի արձագանքը ճշտել եք։ Մովսես Հակոբյանը ինքը բազմիցս ասել է, որ միանգամայն նորմալ է վերաբերվում ցանկացած խախտման կամ խախտման մասին տրված այսպես հայտարարության քննությանը։ Բադասյանը կոնկրետ փաստեր էր նշել իր Facebook-յան ստատուսում, ցորենի առևտրի վաճառքի հետ կապված, որ իր սեփական կազմակերպությունը եւ պաշտպանության նախարարությունը պայմանագիր են կնքել արցունքում խոշոր չարաշահումի մասին էր բարձրաձայնել։ Պաշտպանության նախարարությունը գոնե իր համար, պարզելու համար, ինչի մասին է խոսքը, ներքին աուդիտ կամ որևէ պարզաբանումներ արել էր հասկանալու համար։ Իհարկե, ես նույնիսկ շատ լավ հիշում եմ, թե մենք ինչ ենք պատասխանել մամուլի գծած հարցումներին, բայց հիմա չեմ ուզենա նորից մանրամասնել դա, նախ լրիվ չեմ հիշում մեկ, երկրորդը առավել եւս որ կա քննություն, սխալ եմ համարում քննության ընթացքում, հիմա ես փաստեր մեջ բերեմ, թե մենք ինչ ենք պարզել կամ ինչ չենք պարզել։ Կա քննություն, թողենք թող քննությունը ավարտվի, համապատասխան ուրեմն ապացույցներ կամ հերքումներ գտնվեն եւ հայտարարվեն։ Ամեն դեպքում ձեր պարզաբանումները, ձեր ուսումնասիրություններն անհանգստացնող փաստեր ջրի երես հանել են։ Ոչ, իհարկե ոչ, որովհետև նշված ընկերությունը, որը ըստ Բադասյանի կապ ուներ ուղիղ Մովսես Հակոբյանի հետ, իսկ իրականում Մովսես Հակոբյանի եղբոր հետ, մատակարարում էր իր նշած գումարի շատ ավելի ցածր գնով եւ պայմանագրի ապացույցներով, փաստերով մենք ներկայացրել ենք, եւ մատակարարում էր ծավալի մի չնչին հատվածը, որի պահանջարկը ներկայացրել էր պաշտպանության նախարարությունը կամ պաշտպանության բանակը։ Այսինքն նաև քննադատություն, քննարկումներ եղան, այսպիսի կարծիքներ հնչեցին, որ նախարարությունն ինքն է շահագրգռված պաշտպանել Մովսես Հակոբյանին։ Դե ես այլ, ճիշտ ասած, այլ տարբերակ չեմ էլ տեսնում։ Իսկ դու պատկերացնում ես, որ մամուլում այլ բան էին ասելու, ասելու էին, որ պաշտպանության նախարարությունը չի ուզում պաշտպանի Մովսես Հակոբյանին։ Գոնե նեյտրալ դիրք գրավել այս հարցում։ Ես կարծում եմ, որ մեր գրաված դիրքից ավելի նեյտրալ դիրք աշխարհում որևէ գերատեսչություն չի գրավում։ Լավ, անցնենք հաջորդ հարցին, Արմինե Վարդանյան, բարև ձեզ, այսպիսի մի հարց եմ ես տանջում, ինչի են, եթե ոչ բոլոր ապա մեծամասնություն կազմող զինվորականները մարտական դիրքեր բարձրանալուց առաջ պարտադիր իրենց անհրաժեշտ իրերը վերցնում խանութներից, ինչու պնընչի տրամադրում, արդյոք չունի բավական գումար, թե մսխվում եւ քանի տոկոսով համոզված լինենք, որ զինվորի բաժինը աշխարի որևէ ծայրի մի փոքրիկ քաղաքում չի վաճառվում։ Այս թեման շատ քննարկվեց հատկապես քառորյա պատերազմից հետո։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ հարցի համար, կպատասխանեմ մեծագույն սիրով, չնայած ցավում եմ, որ այսքան պատասխաններից հետո նման հարցեր նորից ծնվում են եւ նորից ծնվելու են վաղը նորից։ Ուրեմն, հարգելի օգտատեր եւ հարգելի հայ ժողովուրդ, ցանկացած զինվորական, այդ թվում նաեւ ես, ժամանակին, երբ ծառայել եմ ինչ որ X զորամասում, ստանալով միանգամայն քան շատ ավելի քիչ սննդամթեր կամ այլ պարագաներ, քան հիմա են ստանում, հիմա շատ ավելի մեծ տեսականի կա, ավելի շատ ծավալ կա, ավելի շատ կալորիականությամբ է օժտված այդ ամեն ինչը, բայց միևնույնն է, այն ժամանակ էլ, հիմա էլ, ես էլ, դուք էլ եւ ձեր բոլոր բալիկները փորձելու են նույնանման կերակուրներից բացի հնարավորության դեպքում ունենալ մայրիկի պատրաստածը կամ բազմազան քաղցրամանիկների այն տեսականին, որոնք իրենք շատ են սիրում, բայց բնականաբար պնդաճի տալիս իրենց։ Այսինքն, եթե դուք օրինակ մի քանի ամիս ծառայեք զորամասում, թեկուզ եւ 47-48 տեսակի մսաբուսական, չգիտեմ, պահածոյացված, չգիտեմ, թթվի կամ խավիարնի տեսակներ ուտեք, միևնույնն է, 47-ից հոգնելու եք, որովհետեւ դուք ուզելու եք ուրիշ բան ուտեք։
Aravel ievas maidic neri patrastatze, curic neri patrastatze. Iev miști, hanarulțan, de cum zecteluiec dal unenal. Ies hascam, mince, harsat ca pe maidic neri, iev curic neri motzangum. Porce, ket harsele, patashanele, naev, zeren tanecan, miciaverum, zeren gerecan, miciaverum, gatne la senc țara, usum navartvat, zeren giroci, cam bare camit. Iev ket esnec vor iraganum, hantide arraci în heștin saie. Holore suzumeng, tak culpaner, vor ampai mantanice nu arkel, inșor tak saviter, vor eli tanice nu arkel. Vor să zicem că nu e nimeni man care a găsit vor anca hîrda teșa gândul meu deținut mega hoc nesnul eu mi-am iami șarună cu telov. Așa că pentru mine când e că vor întârzi, tip pentru mine că vor voște arăcina în rază știu că însă nu din eng zerg pe rum xanut neriz camilen set versum. Pentru ce este apat sutele mu el apat sumem zeș. Dacă vreau să cumperi, mi-a întâi sfes tăsnic tava gândi, n-ar nevoie să hing ancam. Dar leng arășna gîț. Suit sunt câteva lamele poate a gând dircu megat mas bani. Să ne dîi teșa gândin. Xavier Nerov, Tetu Nerov, Confet Nerov, Macur. Panu, mai am parze vor iete martic de rea când vor nuca. Voi, când erec, baiți erele în depcere vor ante rea dîr care în când ați el. Să mă gîi groște. Iete ca an cam în chor teșa gândi concret. Absurd e, hamare vor bolor dîr care dacă ar fi gohanal. Așa că bolor iți îți zârcu mele. Tanul central este zârcu mele bolorin. Arten tîi să gălia da. La fima anadarnang 1000 de ramnerin, Loris Baghdasaryan, nasume pan Hovansian, aprilian paterazmit heto, nereguțiun, 1000 de ramnerin berea darang, valia stoia, nasume aprilian depkerit heto, 100 dolari în pohanță, linci pe se țaxpe la id gumare, vori care că ies încă sunețelem, ocnuțiun în tarel taliș matahis, vercere sa mânei în pare ca mânei nevirea berea, că lori gumarov bine. Baba care în șatul zimvărnării hamar care vor banere în gâne, lutare, liehnicner, stipohaca nu partea din hakara că reacția e arăceați nu. Ies încna ca mea muzona, uzumam anele amenici. Uren martic, himnea drami, gumarneri, ieftocosnere. Ies zor, hai că cam bana e muzum, ies zohes ce muzum. Asmur, pastoren vor ve partea din ban, hakara e ieftocosnere. Savum em, baiți, savum em, baiți, octat, iroș, nu șați, meci, arten încan haka suțiun caș. Scsaz neraniți vor. Uzumem sa, uzumem sa, uzumem sa. Baner care vor închiri harit haka sumeinele, inci es uzum, ev inci es uzum. Și la vreme, gumar MTV vor tegret, gumar nerii masin arabahii ișhanuțiunele, hesta cu tapanțic, hașfete vuțiune în nergaiațre, este ca arțumem bolore une trei în arțumem ceștelu, este marti candidat zec faș cendranit, octavele vor arti și esnec vor. Informațion, spisi hamakarki miciotsov, gumar nere, amaida te, spisi amena puțață și apobajinerov, nergaiați fele. Բացի դրանից խորհրդարանական խմբեր են գնացել Արցախ Հայաստանի Հանրապետությունից, մտավորականների խմբեր են գնացել եւ տեսել են առաջնագծում ինչ առելի աշխատանք է կատարվել այդ թված օկնությունների շնորհիվ։ Սա է եղել։ Ավելի մանրամասն չեմ կարող ասել, ցավոք նաեւ չեմ կարող կետարկետ նշել, թե քանի։ Իսկ մարտիկ հիմնադրամի գումարը։ Մարտիկ հիմնադրամի մասին ես մի անգամ եմ նշել, եւս մի անգամ կնշեմ։ Մարտիկ հիմնադրամը մասնավոր հիմնադրամ է եղել։ Մարտիկ հիմնադրամի գործնեության ուրեմն հաշվետվությունը խնդրում եմ պետական գերատեսչությունից մի հարցրեք, շատ եմ խնդրում, որովհետև դա պաշտպանության նախարարությանը չի եղել։ Եվ մեծ տարբերություն կա առաջարկված հիմնադրամի, որ ապահովագրական հիմնադրամ է, եւ մարտիկ հիմնադրամի, որը մասնավոր հիմնադրամ եղել, չնայած պետական պաշտոններ եղել են հոգաբարձությունների մեջ, բայց դա պետական հիմնադրամ չի եղել։ Եվ երկրորդը, հիմնադրամի մասին, հիմնադրամի փաստորեն նախաձեռնող կամ չգիտեմ ղեկավարող ինչպես ուզում եք անվանեք, պարոն Արթուր Աղաբեկյանը բազմիցս նշել է իրենց թերություններն էլ, որ իրանք խոստովանեց ինքը, որ հաշվետվությունները երբ ճիշտ չեն արել, ժամանակին չեն արել։ Հա, եւ նշեց գումարները որտեղ են, ինչպես են ծախսվում։ Ես միայն մի բան եմ հիշում, որ առանցքային տարբերություն կա մեր առաջարկի միջև, ինչը օգտագործելով փորձում եմ խնդրել, որ չհամեմատեք իր մասնավոր լինելը, որ պետական այդպես չի, իր նպատակների բազմազանությունը, որ այս մեկ երելի կապ չունի, սա հստակ նպատակ ունի։ Իսկ այն մարտիկի հիմնադրամի նպատակներում եղել են նաև զինված ուժերին ինչ-ինչ հարցեր լուծել, որոնք երևի նաև լուսաբանման ենթակա չեն, ես չգիտեմ։ Բայց խնդրում եմ նվան հարցերը ուղեք ըստ հասցեի։ Լավ, Գայան են գրում է, ով կարող է ազատվել 1000 դրամ իր աշխատավարձից պահվելու պարտականությունից եւ ինչ ընթացակարգով, կարծես առաջարկ է եղել նաեւ կականների կողմից, որ մարդիկ զինվորը։ Առայժմ ես չեմ կարող ասել, որովհետեւ դուք գիտեք, օրենքը մինչեւ երկրորդ ընթերցում որոշակի աշխատանք է կատարվում օրենքի վրա։ Եթե երկրորդ ընթերցման ժամանակ նման բան նախատեսվի, ինչը բարձրաձայնեց, այո, Հանրապետական Կուսակցության խմբակցության ղեկավար Արամ Բաղդասարյանը, եթե նման բան լինի, դուք կիմանաք, չեմ բացառում, ես ընդամենը չեմ բացառում, եթե նման քաղաքական գործիչ ասում է, ուրեմն
Հավանաբար մի բան կա։ Լևոն Հարությունյան, ըստ հարկային մարմինների հրապարակած թվերի կա 700 000 գրանցված աշխատող եւ դա նշանակում է ամսական կհավաքվի մոտ 1.5 միլիոն ԱՄՆ դոլար։ Քանի որ բազմիցս ՊՆ նախարարը նշել է, որ ամեն ինչ թափանցիկ է կհրապարակեք ամսական 1.5 միլիոն ԱՄՆ դոլարը, ինչպես է բաժանվելու միջին հաշվարկով 2000-ից ավելի մարդ պիտի ամսական գումար ստանա, ներկայացրեք ինչպես եք հաշվարկ կատարել։ Շատ լավ հարց, ես այսպես ուզում եմ շնորհակալ հատուկ դեմ այս օկտատիրոջը առանձնահատուկ, որովհետև այ հենց այս օրերի ընթացքում ցավոք մենք լսում ենք շատ անտրամաբանական, երբեմն մեր ազգին ոչ հարիր քննադատություններ եւ այսպես վատ խոսակցություններ, պակասում են այսպիսի հարցեր, անկեղծ եմ ասում, այսինքն կոնստրուկտիվ, կոնկրետ մեխանիզմները բացահայտող հարցեր։ Հարգելի օկտատեր, ասեմ ձեզ, որ մեր հաշվարկներով այդ 700 000-ից ռեալ մասնակցելու է մոտ 500 000-ը եւ միջել քիչ։ Այսինքն այն բացառությունները նվազագույն աշխատավարձի մասով, զոհեր ու վիրավորներ ունեցող կամ զինծառայող ունեցող ընտանիքների մասով, որ դուրս են գալու ցուցակից, մնալու է մոտավորապես 500 000-ից մի փոքր ավելի փոքր, ուրեմն ժողովուրդ, ովքեր վճարելու են այդ աշխատավարձից նման նշված գումարը։ Օրենսդրությունը ենթադրում է, զոհերի դեպքում ուրեմն 10-ից 5-ից մինչև 10 միլիոն դրամ միանվագ վճար, եւ 200-ից մինչեւ 300 000 դրամ ամեն ամսյա մշտական վճար տվյալ ընտանիքներին։ Դա կախված է լինելու հաշմանդամության կարգավիճակից, առաջ երկրորդ աշչան, կախված է լինելու իրար կոչումից, ինքը ինչ կոչումով է ծառայել, ծառայության ստաժ եւ այլն եւ այլն։ Ծախսվել է միայն այս մեխանիզմով։ Նշվեց, որ եթե Աստված տա, ինչը մենք բոլորս անխտիր դա ենք ուզում, չլինեն զոհեր, 17 թվականին օրինակ, եւ հետ այսու, եւ այդ գումարները կուտակվեն եւ սկսի արդեն գումարը նաեւ ավելանալ, ոչ միայն վճարների հաշվին, այլ նաեւ տոկոսադրույքների հաշվին, ապա միանշանակ որոշակյորեն վերանայվելու են նաեւ նախորդ տարիներին մեր կորցրած զինծառայողների, այսինքն շահառուների վճարվելիք գումարները։ Ընդ որում ձեզ ասեմ, որ անկախ օրինագծից արդեն վերանայվում է նախորդ տարիների զոհվածների վճարները, որը կազմում էր, ասենք, նվազագույնը 30 000 դրամ, առավելագույնը 200-220 000 դրամ, կախված ընտանիքի հոգսերից, պրոբլեմների, անչափահասների, իրողությունից եւ այլն։ Այս գումարը եւս վերանայվում է, այսինքն այս գումարն անկախ օրինագծից ավելանալու է, պլյուս դրան հնարավորության դեպքում այս հիմնադրամից եւս նորից ավելանալու է, որովհետեւ ինչ որ մի կետից սկսած մենք ունենանք գրեթե կամ լիովին համահավասարեցված իրավիճակ։ Այսպես է ծախսում։ Շնորհակալ եմ, Նարեկ Խուրշուդյան, բավականին երկար է հարցը, փորձեմ մաս-մաս կարդալ։ Պարոն Հովանեսյան, կուզեի անդրադառնալ վերջերս ձեր կատարած գրառմանը, որտեղ ասվում է հացին կարոտները թող չտան։ Խոսքը վերաբերում է 1000 դրամին։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, համադրության Հայաստանում 900 000 մարդ աղքատ է, ունի հացի խնդիր, չէ՞ կարծում, որ վիրավորվում եք այդ մարդկանց։ Ես նման բան չեմ ասել, եթե ինչ-որ մեկի խոսքին պատասխանել եմ, ցավոք էլ եմ ասում, այս օրերին հնչեցին շատ մեր ազգին ոչ հարիր բառապաշարներ, այդ հացին կարոտ, սոված ժողովուրդ, սոված մարդիկ, մտնում եք սովածների գրպանները եւ այլն, չեմ հիշում նման բան, հնարավոր է ինչ-որ մեկի կոպիտ այսպես խոսակցությանը իր իսկ բառը ճագերտներում դրված վերադարձվել է իրեն։ Այո, հակադարձվել է իր տոնով, շատ հնարավոր է նման բան, ես երբեք նման բան չեմ ասի եւ թույլ չեմ տա ինձ մեր ժողովրդին նման պիտակավորում կպցնել։ Իսկ նախարարությունը գոնե իր համար պարզել է այս հակառակ էֆեկտը, ինչից առաջացավ 1000 դրամների հետ կապված, որովհետեւ պարտադիր էր դա է պատճառը, թե մարդիկ այլ օրինակներ են վերում, օրինակ պաշտպանության նախարարության կազմում եղած մեծահարուստներից գանձեր։ Գիտեք, ընդհանուր առմամբ եթե անհամաձայնությունները, անհամաձայնությունների, այսպես ասած, տեսակետները բաժանենք խմբերի, հա, որոշակի խումբ հիմնվում էր կոնկրետ նրա վրա, որ կա անվստահության մթնոլորտ, ընդ որում անվստահությունը շատ դեպքերում ոչ թե պաշտպանության նախարարության, այլ ընդհանրապես իշխանության հետ կապելով, մի այլ խումբ փորձում էր սա ներկայացնել պարտադրի եւ ոչ պարտադրի ընտրության խնդիր, այսինքն ավելի ցանկալի ունենալ ոչ պարտադիր։ Ես թերևս առողջ քննադատությունները կբաժանեի հիմնականում այս երկու խմբերին, չնայած մենք ունենք նաեւ ավելի անդրամաբանական ու ավելի այսպես չհիմնավորված կամ ավելի այսպես զգացմունքային հակադարձումներ,
ես կարծում եմ սրանք են, իսկ մենք լինելով գիրատեսչություն, որը այնուամենայնիվ պատասխանատվություն չի կրում ամբողջ, չգիտեմ, երկրում եղած տարբեր գործընթացներին, որոնք մատնանշում են շատ դեպքերում մեզ հակադարձողները, իր մասով կարող է ինչ առաջարկել, այս մասով կարծում եմ նորից կկրկնվեմ, բայց ստիպված եմ նորից կրկնվելու, որ կոնկրետ ինչ վերաբերվում է վստահել չվստահելուն, ապա ես կարծում եմ առաջարկվել է մի մեխանիզմ, որը, եթե չասեմ աշխարհում լավագույնն է, ապա աշխարհում լավ օրինակներից մեկն է հիմնադրամները կառավարելու թափանցիկության առումով, եւ ես կարծում եմ, որ եթե մենք սրանել ենք ուզում հակադարձենք եւ գնանք այն զգացմունքային դաշտ, որ չենք վստահում ու վերջ, կարծում եմ սա փակուղային է, որովհետեւ վերջում մենք անկախ պետություն ենք զարգացնում, առաջ տանում, անվտանգության սուր խնդիրներ ունենք ցավոք, լավորից չի, որ 20 տարվա հաշվարկով որ ենք ընդունվում, իսկ զբանը իմանալով, որ կոնֆլիկտը այսպես վաղվալուծում չունի։ Իսկ ինչպես է գրաբերում այն քննադատություններին, որ կոնկրետ ուղղված է հենց պաշտպանության նախարարությանը, Facebook-յան շրատող տատերեր պաշտպանության նախարարության թանկարժեք ավտոմեքենաներն են լուսաննկարում եւ դնում Facebook-ում օտակը գրում 1000 դրամ։ Ոման կոնկրետ պաշտոնյաներին են պաշտպանության նախարարության հղում անում, որ այս գեներալներն ու մեծահարուստները իրենց պաշտպանության նախարարությունը վաղուց որտեգրել է մի թափանցիկ գործելավոճ, որի հիմնական փիլիսոփայությունը հետեւյալն է, որ ցանկացած տրամաբանական և ազատ հասարակություններին բնորոշ քննադատություններին վերաբերվել նորմալ։ Չնայած դրանք սահմանու չափն անցած են, բայց ընդհանուր առմամբ միտումը և փիլիսոփայությունը դա է։ Ես կարծում եմ միանշանակ դրան վերաբերվում ենք նորմալ։ Բայց ինչ վերաբերվում է կոնկրետ հասցեական այս մեղադրանքին, ես ասել եմ ու նորից եմ ասում։ Մի կողմ թողենք, թե կոնկրետ ինչ որ մարդու գնահատմամբ այդ մեքենան ինչքանով է թանկարժեք, ինչքանով է ոչ թանկարժեք, դա մի քիչ էլ անձնական, այսպես տիրապետման խնդիր է, նաև մասնագիտական, շատ դեպքերում մեքենան կարող է թանկարժեք շնել, բայց թանկարժեքի տեսք ունենալ եւ այլն, բայց եթե կան, տեսեք նորից ձեր այս հարցը գալիս է առաջի հարցին, որ մենք հնչեցրեցինք, եթե կան կոնկրետ փաստեր, կոնկրետ անձանց վերաբերյալ, որ իրենք հարստացել են, խախտում են կատարել, թալան են կատարել, չգիտեմ ինչ են կատարել, խնդրում եմ դիմեք եւ ձեզ որպես գաղտնիք չլինի, ասեմ, որ օրական ես թե լրատվամիջոցների կողմից, թե անհատական քաղաքացիների կողմից ստանում եմ կոնկրետ նման հայցադիմումներ, բազմիցս, փակ նամակներով, բաց նամակներով, բաց հեռախոսազանգերով եւ մեր իրավասության տակ գտնվող լիազորությունների շրջանում մենք դրանով զբաղվում ենք։ Ինչպես գիտեք, հնչական մարմինները վաղուց արդեն պաշտպանության նախարարության հետ կապել չունեն եւ այսօր ձեր նշած օրինակի դեպքում զբաղվում է լրիվ այլ գերատեսչություն նման հարցով եւ դիմեք տվյալ գերատեսչություններին։ Տվյալ գերատեսչությունները թող զբաղվեն, թե կոնկրետ, տեսեք, Վահան Բադասյանն ասել է մի բան, զբաղվում են այդ թեմայով։ Վաղը եթե մյուրիշը համարձակություն ունենա եւ այսպես են ԽՍՀՄ-ից եկած, չեմ ուզում վատ բառեր ասեմ, օրինակներ կա, չէ, ես ասեցի գնացեք գտեք ովը, իմ ինչ գործնա, թե ինչի մասին է խոսքը։ Չէ, այդպես չի։ Ունեք փաստեր։ Ասեմ, ասողը միջևերջ պիտի ներկայացնի։ Իհարկե, իհարկե, թող մեզ չներկայացնի, դրան մեխանիզմներ կա, չէ, այսօր իհարկե։ Մեխանիզմներ կա, որ կարող են ձեզ ձրաունը չտալ, բայց այդ հայցը ձեր բողոքը ընդունել եւ դրանով վարույթ սկսել։ Խնդրում եմ ներկայացրեք։ Լավ, հաջորդ հարցը, ինչ աշխատանքներ են տարվում զորամասերում սննդի պահեստներից, իրային ծառայության պահեստներից կամ ինչ պահեստ հասնելը պետության բանակի ունեցվածքի գողության կանխարգելման համար։ Խոսակցություններ շատ կան, բայց ոչ մի բացահայտված դեպք։ Նախ դոկտոր Տիրոջը շնորհակալություն հայտնեմ տրամաբանական այլի այն լավ հարցերից մեկի համար։ Տեսեք, ձեր ասածի մեջ էլ հենց այդ ամենակարևորը լոգիկայի հակասություն կա, էլի։ Խոսակցությունները շատ կան, ոչ մի բացահայտված դեպք, որտեղ խոսակցությունից գերակշիռ մեծամասնությունը անհիմն է։ Որովհետև նույն ձև, այսպես, չգիտեմ, հարևանս ասաց, հարևանից բաժանողն ասաց եւ այլն, այսպիսի խոսակցությունները մենք դարձնում ենք հիմնական ճշմարտություն, այսպես վերջերս մինչև 40 գնում զովազի տուն ու զգացմունքային հարցումների վրա պնդում, որ գիտեք ինչ կա, այդ զորամասում տանկերում վառելիք չի եղել, հարգելներս, դա ապազգային եւ անհիմն, ես չեմ ուզում վատ բառեր ասեմ, բազմիցս ասել եմ, ապրիլից հետո 1000 անգամ այդ հարցին վերադարձել եմ ու նորից եմ ասում, դա չհիմնավորված ազգակործան եւ այսպես վտանգավոր գաղափարներ են, փառք Աստծո, այսօրվանից ավելի թափանցիկ մեր երկիրը չի եղել, բոլոր քաղաքացիները ինքն իրենցով, իրենց ունեցած հեռախոսի միջոցով դառնում են ինֆորմացիայի եւ ապացույցներ ներկայացնելու աղբյուր։ Ներկայացրեք ապացույցներ։
Իսկ ընդհանրապես չեմ հերքի, իհարկե կան նման գաղություններ, իհարկե կան չարաշահողներ, իհարկե սննդի եւ արդյոք ամեն ինչ թողել քաղաքացու իրավագիտակցությունը, իհարկե ոչ, իհարկե ոչ, ՎԱՊՆ-ն ինչ անի, իհարկե ոչ, իհարկե ոչ, եւ տեսեք նորից մենք ծայրահեղացնում ենք, մենք նորից ձեզ թվաց թե ես ասում եմ մենք գործ չունենք, գնացեք հարցեր ներկայացրեք, մարդիկ գուցե չեն ուզում այդ կրակի մեջ ընկնեն, որովհետեւ տեսեք արդեն պրոբլեմ կա, արդեն պրոբլեմ կա, մենք ուզում ենք խոսել, բայց չենք ուզում կրակի մեջ ընկնենք, հարգելներս, մենք առաջ չենք գնացել, չէ, չէ, համաձայն չեմ դրա հետ, համաձայն չեմ դրա հետ, եւ համաձայն չեմ նույնիսկ ի սկզբանե տված որակման հետ, չկան բացահայտված դեպքեր, իսկ ինչի մասին են խոսում մեր մամուլի ներկայացուցիչները, երբ որ դատալեքս ցանում են տասնյակ գործեր, ինչա դրանք ապացույցներ չեն։ Ես առնվազն անցած տարի հիշում եմ 3-4 դատավարություն կապված կոնկրետ պահեսներից կատարված գողությունների հետ։ Սպաների եւ ընդհասպաների մեջ էլոս դատավարություններ։ Լավ, Ռաֆի Ջանեսյան, ասում է, կարող եք ասել, թե ինչքանով է ճիշտ այսպիսի խառը ժամանակաշրջանում պաշտպանության նախարարի ՀՀԿ-ին անդամակցությունը։ Ինչ դրական բան կարող է ունենալ այս որոշումը հասարակության վստահության բարձրացման համար, եկանք հասանք վստահության։ Գիտեք, ես դա չեմ կարող մեկնաբանել այնպես, ինչպես հարցը օկտատերը հարցն է ներկայացրել։ Պաշտպանության նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոն է, եւ պաշտպանության նախարարը իրավունք ունի քաղաքական որոշում կայացնելու իր կուսակցության անդամակցության վերաբերյալ։ Ինքը այդ քայլը կատարել է շատ հստակ գիտակցելով, որ այդ քայլը իր համար անհրաժեշտ է եւ քաղաքական այս իրավիճակում, ինչ ասել է, խառը իրավիճակ։ Ինչ նշանակում խառը իրավիճակ։ Նախընտրական ժամանակներ են մոտենում եւ երկիրը հերթական իր ընտրությունը կատարելու, ընդ որում ես վստահ եմ, որ ավելի լավ մոդելին անցնելու հնարավորություն ունի, եւ գործառույթները պաշտպանության նախարարության գլխավոր շտաբից ավելի անջատելու եւ ավելի խորացնելու քաղաքական ասպեկտով միանգամայն տրամաբանական են այս կոնտեքստում նման որոշումները։ Լավ, Դավիթ Եղիշյան ասում է, ինչի՞ մինչեւ հունվարի 28-ը զոհված կամ վիրավորված զինվորները կորուստ չեն, օգնության կարիք չունեն, ինչու 2017-ի հունվարի 28-ից հետո։ Ես արդեն բացատրեցի դա, ասեցի, որ մինչեւ այդ օրենքի ուժի մեջ մտնելու դեպքերը նույնիսկ 94 թվականից, չգիտեմ, 92 թվականից հետո առանձին ունենալու են հավելավճարների բարձրացում, վճարների հավելացում, այսինքն, եւ հետագայում նաեւ հնարավորության դեպքում անդրադառնալու են համահավասարեցման քաղաքականությունը։ Արմինե Մելքոնյան, ըստ նոր 1000 դրամ նախագծի, կարող են ենթատեքստում հասկանալ, որ շուտով նոր պատերազմ է սպասվում հունվարի 28-ից հետո։ Արդյոք այս օրենքը վիրավորանք չէ ապրիլյան հերոսների հիշատակի նկատմամբ։ Չի ուզենա այսպիսի նորից զգացմունքային անհիմն գնահատականներ, նախ պատերազմի վտանգ, այսպես շատ մեծ վտանգ այսօր չենք տեսնում, չնայած երբեք չենք երկե, որ հակառակորդի գործողությունները ցանկացած ինչ-որ քայլից հետո կարող են պահից դառնալ պատերազմ, դա մեկը մյուսի հետ կապել պետք չի բացարձակապես, այո, այդ քայլը արդյոք խոսում է նրա մասին, որ մենք չենք կանխատեսում երկարաժամկետ խաղաղություն այս հակառակորդի հետ, դա փաստ է, բայց դա կապել նրա հետ չի ուզենա։ Ինչ վերաբերում է կոնկրետ ապրիլյան պատերազմին, ընդհանուր ես ներկայացրեցի, որ ապրիլ լինի 2014 բոլորի նկատմամբ վարվելու է առանձին մի հատ քաղաքականություն, որը եւս նշանակում է իրենց ամուսնության չեմ մատնել։ Իսկ ինչի եք դուք նշում ապրիլյան, բայց 2014-ը, բայց անցած տարիները, բայց 94-ը, չէ, չեմ կարծում, որ նման խնդիր կա։ Միք Նահապետյան ասում է, Մովսես Հակոբյանի դուստրերը հայտարարել են 7-ական միլիոն դրամի նվիրատվություն, հարց առաջին, ինչ եք պատրաստվում անել, ինչ եք կարծում, նրանք կստանային այդպիսի նվերներ, եթե Մովսես Հակոբյանը չզբաղեցներ այդ պաշտոնը, որը զբաղեցնում է։ Չեմ կարող մեկնաբանել Հայաստանի Հանրապետությունում եւ իմ շրջապատում ընդհանրապես, Հայաստանում թե Հայաստանից դուրս շատ մարդիկ, ինչպես պաշտոնի, այնպես էլ իրենց մասնագիտության, իրենց միգուցե եւ զբաղմունքի, միգուցե արտաքին տեսքի, միգուցե գիտելիքների համար ինչ-որ նվերներ են ստանում, եւ ես դրա բացատրությունը իրավունքն էլ չունեմ, եթե դրանում տեսնում եք ելեմ կրկնում որևէ օրինախախտում, որևէ կասկած, ապա դիմեք համապատասխան մարմիններին։ Եվ հարց երկրորդ, թե Ռուսաստանում, թե Միացյալ Նահանգներում այսպիսի նվերները դիտվում են առնվազն կոռուպցիոն ռիսկ պարունակող եւ վարույթ է հարուցվում։ Արդյոք պարզել եք այդ եւ նմանատիպ այլ նվերների հնարավոր կապը կոռուպցիայի հետ։
ես տեսեք, մենք նորից խառնում ենք գերատեսչական լիազորությունները։ Չէ, բայց պաշտպանության նախարարությունը արդյոք ինքը գոնե իր համար հասկանալու համար հայտարարագիրը ներկայացվում է կառավարությանը, հայտարարագրի մասին համապատասխան օրենք ընդունվել է, համապատասխան ընդունվել է մեր պետությունը, եւ հետեւաբար դրանով պաշտպանության նախարարությունը չի զբաղվում ու չի էլ զբաղվելու, դրանով զբաղվել են համապատասխան մարմինները։ Խնդրում եմ, նորից եմ ասում, դիմեք իրենց։ Նարեկ Վանեսյան, վստահ եմ, որ բանակի համար յուրաքանչյուրս պիտի ներդրում ունենանք, բայց որպես բժիշկ հարցս այսպիսին է. Զորակոչիկներին բանակ զորակոչելուց առաջ պարտադիր հետազոտում են։ Հնարավոր է բոլոր զինծառայողներին ծառայության ավարտից հետո նորից պարտադիր հետազոտել, մինչ քաղաքացիական կյանքին վերադառնալը։ Եվ եթե կան զինծառայության ժամանակ կամ զինծառայության հետ կապված ձեռքբերված հիվանդություններ, ապա բուժել կամ ըստ արդյունքի որոշել հետագա տակտիկան։ Ումի նկատառում հետազոտումներն անցկացնեն ոչ թե հոսպիտալներում, այլ քաղաքացիական մասնագիտացված բժշկական կենտրոններում։ Ես շնորհակալ եմ, շատ փայլուն առաջարկը, պետք է մտածել այդ ուղղությամբ։ Մի գուցե եւ ոչ այս տարի, ոչ մյուս տարի, բայց մենք մի գուցե մասնագիտական քննարկման ենթարկենք այս հարցը եւ ներդնենք։ Ես կխնդրեմ օգտատիրոջը այս հարցով առանձին, եթե հնարավորություն ունի զուգելու, ապա ինձ էլ մի հատ ուղի, թեկուզ Facebook-ում, ես խոստանում եմ, որ այն մասնագիտական օղակներին կներկայացնեմ։ Լավ, Ելենա Չիլինգարյան, երբ ասում եք, որ գեներալները թալանել են, որովհետև մարդը չի կարող ողջ կյանքը զինվորական լինել եւ այդքան գումար կուտակել, որ չեք վստահում, չենք վստահում, որ ոչ մի հիմնադրամի, դուք ասում եք, ժողովուրդ ջան, դա ազգայական աստիճանի վրա եք ասում։ Դրանք շատ ընդհանուր խնդիրներ են։ Ով չգիտի, որ պետությունում կան խնդիրներ ու նմանատիպ այլ բաներ։ Իսկ երբ մենք պահանջում ենք ներկայացնել կոնկրետ հիմնավորումներ, օրինակ ապրիլյան դեպքերից հետո, քանի հոգի ճաղերի հետևում հայտնվել, ու որ ոչ մարտական 800 հեկտարի վրա զինվոր է կանգնեցրել, այդ իսկ ծառայություններ են մատուցում զինվորականները, որ նվեր տասնյակ դոլար են ստանում, եւ ամենակարևորը, ում են այդ ծառայությունները մատուցում, եւ ինչու մինչեւ հիմա հանրությունը չի տեսել։ Հարցը շատ է, ամեն դեպքում ուղղված են դա։ Հարցը վերջնական բանը չհասկացա։ Ես ասեմ, ասում եմ, ինչու անընդհատ մեզ ասում եք, որ օրինակներ բերեք։ Դե հասկացա, վերջի հարցը ինչ էր։ Հիմա հարցը հետեւյալն է, բա դուք ինչ անեք, որ մենք օրինակներ բերենք։ Մենք հայրենիքը պաշտպանենք։ Դուք ո՞նց եք պատկերացնում, զինվորականը պետք է զրա բաճկոնը հագնի, մարտական սաղավարտը դնի զենքը ձեռքին կանգնի։ Չէ, պաշտպանության նախարարության նկատմամբ։ Պաշտպանության նախարարությունն էլ այդ զինծառայողի ապահովման խնդիրով է զբաղվելու առաջ։ Ասում եք, դուք բոլորը 11,000 դրամը տվեք, որ զինվորը հանգիստ հոգով կանգնի առաջին գծում, եթե դուք տեսնեք նրանց աչքերը, թե ինչ ոգևորված են եւ այլն։ Չեք կարծում, որ ձեր ասածն է զգայական։ Թեկուս։ Եթե զգայական խոսակցության մեջ ենք մտնում, բայց զգայականին զգայական պիտի պատասխանեմ, բա ո՞նց եմ անելու։ Ասում են նույն օկտատերը, որ մեկը իմ եղբայրը 2014-16 թվականներին Արցախի առաջին գծում է կանգնած եղել ու լավ են պատկերացնում, թե ինչ են զգում։ ՀՀԿ-ում, ով որ ողջ կյանքի ընթացքում դիրքերում չի եղել, կներեք, սխալվեցի, եղել է միայն սելֆի արել, իրան իրավունք է վերապահում, մի խոսքով ինչ իրավունք ունեք դուք այս ժողովրդից բան պահանջելու։ Անկեղծ ասած, պահանջելու մասին ես ոչ մի անգամ չեմ խոսել մեկ։ Եթե էլի եմ կրկնում, տեսեք, էլի ինչ որ հարցերի ու հաստների լողոզում։ Եթե հարց ուղված է ինձ, ապա կարծում եմ հեչ տեղին չի այդ, երբեք, չգիտեմ, աչքերը տեսնել, չտեսնել, կանգնել, չկայանալը, ես դրա հետ ընդհանրապես կապ չունեմ, որովհետև իմ ամբողջ կյանքն է դա եղել։ Շերաբերվում ինչ որ բան պահանջելուն, էլի եմ ասում, սխալ է ուղված, պահանջելի խնդիր չի, մենք ժողովրդին խնդրել ենք, որ ես ճանապարհով գնանք, ընդ որում պարտադիր 1000 դրամ փոխանցել։ Նաև, ընդ որում, եթե մենք ունենք, տեսեք, մենք հիմա դեսեք կատարում ենք ասուլիս Facebook-յան օգտատերերի։ Այո։ Եվ այնպեսի տպավորություն է, որ Facebook-յան օգտատերը արտահայտում են ողջ ժողովրդի կարծիքը։ Թույլ տվեք չհամաձայնվել դրա հետ։ Մենք, այսինքն, մենք քննարկում ենք ձեր բողոքը, եւ դուք մեզ ասում եք, դուք փոքրամասնությունով մեզ ասում եք, ձեզով է իրավունք տվել մեծամասնության մեծամասնությունը դիմել ինչ որ հարցով, թե՞ գուզ եւ պարտադիր։ Բնականաբար, բայց այս դեպքում ձեր գնահատականն էլ է սուբյեկտիվ, դուք փոքրամասնությունը։ Իհարկե, սուբյեկտիվ է, մի գուցե ժամանակը թող ցույց տա։ Ես էլ ունեմ, ասենք, օրական տասնյակ ու հարյուրավոր դիմումներ, որ շատ լավ նախագիծ է, սա վաղուց պետք է արվեր, թե՞ գուզ եւ որոշ տեխնիկական հարցերի համաձայնություն չկա, ընդհանուր կոնսենսուս չկա ազգի մեջ, բայց սա վաղուց պետք է արվեր, փայլուն նախագիծ է, չգիտեմ, նույնիսկ ոմանք ընդհանրապես առաջարկում են, որ բերեք ձեր առաջարկած ղեկավար խորհրդում տեսնել այս մարդուն, այն մարդուն, ես ընդհանրապես դրան էի կասկածում, չգիտեմ ինչ։ Իսկ այնպես որ մենք եթե քննարկելու ենք բոլոր շերտերի հետ առանձնահատուկ իրենց վերաբերմունքը,
Խնդրեմ, դրա համար մենք հայտարարել ենք, որ մինչև 3-րդ ընթերցում նման բան ենք նախաձեռնել։ Իդեպ իմ գալը այստեղ նաև նույն տրամաբանության մեջ է։ Ես կարող եմ պատասխանել ընդհանրապես, ինչ մենք կարող ենք անել, որ այս նախագիծը լավ անենք։ Լավ, որպեսզի քիչ կասկածներ լինեն, կասկածներ չլինեն եւ այլն։ Լավ, Տաթևի Գրիգորյանն ասում է, եթե մարդը համատեղությամբ աշխատում է 3 տեղ, պետք է ամեն աշխատավայրից հազարավոր դրամ վճարի։ Ոչ, 1 տեղից ընդհանրապես։ Լավ, Կարեն Բադալյան, պարոն Հովանեսյան, ասեք պատճառը, թե դուք ինչու չեք ծառայել բանակում։ Շնորհակալություն, ես ծառայում եմ 97 թվականից 17 տարեկանից։ Այսինքն կոնկրետ սահմանում։ Այսինքն 17 տարեկանից բանակում եմ եւ ծառայել եմ։ Արդեն զորամասելու։ Արև Հարությունյան, պարոն Հովանեսյան, ես ինքս ազատամարտիկի դուստր եմ, զոհված ազատամարտիկի քույր եմ ու հասկանում եմ, թե ինչքան կա այդ օժանդակության կարիքը, բայց ես չեմ պատրաստվում ոչ մի կոպեկ վճարել, մինչև չվերանա գողությունը, կոռուպցիան։ Դուք իսկապես չեք մտածում, որ օլիգարխներին հարկային դաշտ բերելը կլուծի այս խնդիրը։ Ես մտածում եմ, որ ցանկացած երկրում օլիգարխ ասած է կամ չգիտեմ, այսպես ասեմ, օրենք խախտող հարստացողը, դա լինի կոռուպցիա, թալան, թե չգիտեմ ինչ, պետական այս կամ այն մարմինների սուրբ պարտականությունն է եւ նաեւ հասարակության սուրբ պարտականությունն է, որպեսզի զբաղվեն դրանով, պայքարեն դրա դեմ, դրանով ավելացնեն պետական բյուջեն, դրանով ավելացնեն բյուջետային հատկացումները բոլոր ոլորտներում, այդ թվում նաև կրթության, առողջապահության, անվտանգության եւ այլն։ Բայց հարգելիներս, մենք սրան արդեն անդրադարձել ենք։ Եթե մենք գնալու ենք այն ճանապարհով, որ երկիրը դարձնենք իդեալական նոր անդրադառնանք այս խնդրին կամ այս խնդիրը, այսպես ասենք, կվերանա իդեալական երկրի դեպքում, մենք ոչ մի տեղ չենք հասնի։ Ասեմ ինչու։ Որովհետեւ իդեալական գնալու ճանապարհը իմ պատկերացմամբ շատ կարճ չի լինելու։ Իմ պատկերացմամբ դա ինձնից, ձեզնից եւ մյուսից պարտականությունը չի գցում, եւ ինչպես պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ասաց, խնդրում եմ իդեալականը լավի թշնամին մի դարձրեք։ Լավ, Անահիտ Թովմասյան, տեղի եկեք արդյոք դուք եւ նաեւ նորընտիր նախարարը, որ Լեռնային Ղարաբաղի սահմանային զորամասերում, հատկապես Թալիշ, Մատաղի, Սմարտակերտ հատվածներում ծառայում են միայն սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները, հատկապես սոցիալական այն խմբերից, ինչպիսիք են բազմազավակ ընտանիքները, միակողմանի ծնողազուրկը եւ այլն։ Ինչպես է կատարվում այդ թափանցիկ վիճակահանությունը, թափանցիկը ճակերտներում, որ Դիլիջանի, Վանաձորի, Գյումրու եւ այլ զորամասերում հայտնվում են հարուստի տղաները։ Միայն չփորձեք հակառակ ապացուցել, քանի որ 4 որդի եմ ճանապարհում բանակ։ Իհարկե կապացուցեմ եւ կապացուցեմ փաստերով, որովհետեւ 4 որդի ճանապարհելը դեռ բանակի այդ համակարգը ճանաչելու հիմք չի տալիս, որովհետեւ 4 որդին ընդամենը 40,000-ի, չգիտեմ, չնչին տոկոսը կլինի։ Ինչ վերաբերվում է ընդհանուր գնահատականին, ասել եմ ու նորից կասեմ, կոնկրետ ընտրություն բոլոր բանակներում կատարվում է, թե ինչ գիտելիքների, ինչ հմտությունների տեր զինծառայողը, ինչ զորատեսակում է ծառայելու։ Հիմա զգացմունքային մտածելակերպի 4 ծնող, 4 որդի ճանապարհող ծնողի տրամաբանությամբ պետք է բոլոր հոբ զորամասերը, հրետանային զորամասերը, հետախուզական զորամասերը, ավիացիոն զորամասերը անմիջապես հիմա հանվեն, տարվեն առաջնագիծ, որպեսզի հավասարություն ստեղծվի զինծառայողների համար։ Բայց դա տրամաբանական չի։ Այսինքն պատահական վիճակահանությամբ է որոշվել, որ հիմնականում անապահով խավի ընտանիքների երեխաներն են առաջնագծում։ Խնդիրը այն է, երբ որ մենք անապով ընտանիքի պիտակ ենք կպցնում, ինչը ըստ իս անհասկանալի է։ Նախ այդ անապով նա մարդիկ իրենք ասում են, որ ծայրահեղ մի կերպ ապրում են ապրելյան քարոյայից հետո։ Անկեղծ ասած դա չափելի է, բայց դրա մասնակետը ես չեմ։ Կոնկրետ անապահովության եւ ապահովության չափելիություն կա, չէ՞, մեխանիզմ կա, չէ՞, սոցիալական։ Լավ, այսպես ասենք, հարուստների երեխաներ առաջնագծում չեն հայտնվում։ Քանի տոկոսն ենք համարում հարուստներ ես բնակչության կամ պաշտոնյաների։ Տեսեք, մենք իսկ զբաղ խնդիր ունենք։ Մի քանի պաշտոնյաներ, որոնց որդիներն առաջնագծում են։ Ներողություն, ինձ մեղադրողը կարող է անուններ տալ։ Իսկ դու կարող ես հակառակը փաստել։ Իհարկե, ես հակառակի մասին չպետք է մտածեմ ընդհանրապես։ Չէ, մարդիկ ես էլ եմ կգնում, զորատեսակներ կան, որտեղ կատարում եմ ընտրություն, կախված մարդկանց գիտելիքներից, փորձից եւ այլն։ Հիմա եթե ստացվում է, որ հոբ զորամասերում ծառայում են այնպիսի ֆակուլտետի, օրինակ, դա պատճառներից մեկն է, իդեպ չֆիքսվեք այս պատճառի վրա, ես օրինակ եմ բերում։ Այո, եթե ես ֆիքսում եմ, որ հոբ զորամասերում կամ ռադիոդախուզությունում ծառայում են, ասենք, այնպիսի ֆակուլտետի շնորհավորներ, որտեղի տարեկան վճարը 600 կամ 500 հազար դրամ է եւ միայն իրենք կարող են վճարել, ես մեղավոր եմ դրանում, որ ես մասնագետին ֆիզիկայի ու մաթեմատիկայի տանում եմ այդ զորամասեր։ Կադրանում հանցագործ։ Առաջնագծում ինչպես են հայտնվում։ Առաջնագծում հայտնվում են մնացածը։ Հիմա այդ մնացածը ինչի են մենք անվանում
ես կամ չեմ ուզում դալը։ Սոցիալապես անապահով։ Այդ արդեն ես չեմ կարող ասել։ Լավ, ինչ կասեք նախարարության թեժ գծի եւ նախարարության կից հասարակական խորհրդի գործունեության մասին։ Չեք գտնում, որ երկուսն էլ չեն համապատասխանում իրենց առաքելությանը։ Ես նման բան չեմ գտնում, բայց կարող եմ նման մտահոգություն ունեցողների համար մի ուրախալի լուր փաստել, որ առաջիկայում թեժ գծի մենք, այսպես ասած, ռեստարտ կունենանք։ Թեժ գծի մի ամբողջ հոսք կմեծացվի, մենք կունենանք զանգերի ընդունելու եւ պատասխանելու մասնագիտական խորհուրդներ տալու մեծ հնարավորություն, առաջիկայում դրա մասին մենք կհայտարարենք։ Լավ, YouTube-ում օգտատերերը հարցեր են գրում, Պաշտպանության նախարարությունը արդյոք ունի սեփական անվտանգության ծառայություն, ինչով է զբաղվում, ինչ արդյունքներ կարող է հրապարակել։ Ինչ ասել է սեփական անվտանգության ծառայությունը, ես չհասկացա անկեղծ ասած։ Գուցե որևէ ծառայություն, որը չեմ կարող ասել ինչի մասին էր խոսքը, եթե խոսքը Պաշտպանության նախարարության ներքին անվտանգության մասին է, Պաշտպանության նախարարությունը ռազմական ոստիկանություն, որը ունի որոշակի ստորաբաժիններ, որոնք զբաղվում են նաև այն անվտանգության հարցերով։ Արթուր Ավանեսով, պարոն Հովանեսյան, ապրիլյան քարոյապատերազմից մի քանի օր հետո, երբ բոլոր հայերը ձեզնից ձեր Facebook-յան պատից սպասում էին ռազմաճակատից վերջին նորություններին, իսկ դուք չգիտեք ինչու, ինչ որ կահույքի վաճառքով զբաղվող էջից բասկաթոռի նկարով էիք կիսվել, գովազդելով այն, հիմա հարց. Դուք այդ բասկաթոռը վերջը գնացիք, թե ձեզ այնուամենայնիվ նվիրեցին գովազդելու դիմաց։ Անկեղծ ասած, պրիմիտիվ հարց չէի ուզրանից պատասխանել։ Միհեր Ավաքյան, կրկնվում է գուցե հարցը, բայց կարդամ, հաճախ ձեր կողմից տեսնում եմ Facebook-յան գրառումների մեկնաբանություններին ծաղրական վերաբերմունք։ Դրա օրինակներից է օրվա հացի կարոտ մարգանցից չենք վերցնելու։ Հարց չունեմ, կուզեմ մեկնաբանեք դա։ Ես արդեն մեկնաբանեցի, եթե պետք է ևս մեկ անգամ մեկնաբանեմ, կոնկրետ նման, ես նույնիսկ ավելի վատ բաներ եմ հարցադրմանը պատասխանել։ Ես ավելի վատ բաներ եմ հիշում, եթե ինչ որ մեկը փորձում էին հիմա ուղղակի վադրության մեջ դնել հացի կարոտ տերմինով, ես կարող եմ ավելի վատ բաներ ասեմ, որ ցավոք, նորից եմ կրկնում, շատ ու շատ օգտատերերի ոչ հարիր, ոչ հայեցի հարցադրումները, որոնք վերաբերվում են վիրավորականին ինչպես իմ, այնպես էլ Պաշտպանության նախարարության եւ այնպես էլ նաեւ շատ դեպքերում շարքային զինվորին եւ տարանջատում չդնելով զինվորի ու զինվորականի միջեւ, սպայի ու զինվորի միջեւ, այսպես իրոնիկ շատ դեպքերում մարդկանց կողմից, որոնք նաեւ Հայաստանում չեն ապրում կամ չգիտեմ այս կամ այն կերպարություն չունեն Հայաստանի անվտանգության որևէ հարցի հետ, ես ուղղակի կասեմ ընդհանուր մի պատասխանով, որ ես էլ եմ մարդ եւ երբեմն անձնական վիրավորանքներին կերատասում եմ գոնե իրոնիայով պատասխանել։ Տիգրան Արեգունի ազգ բանակ տեսլականում տեղավորվում է արդյոք համազգային մարտական պատրաստության խնդրի վերհանումը եւ իրականացումը սկսած դպրոցներում, ՆԶՊ առարկայի կարգի բերումից վերջացած դոսաֆներում, զինկոմիսարիատներում քաղաքացիական անձնասպարբերական մարտական պատրաստության դասընթացների կազմակերպումով, թե 1000 դրամով սահմանափակվելու եք։ Շնորհակալ եմ նման հարցի համար, այդ նման հարցերի նորից եմ կրկնում, կարիքը միշտ կա առողջ քննարկումների համար եւ նման հարցերի դեպքում չեն լինում իրոնիկ պատասխաններ եւ այսպես ասած ոչ հարիր, ոչ հայեցի քննարկումներ։ Պաշտպանության նախարարը արդեն նշեց, որ ազգբանակ կոնցեպցիան ենթադրելու է շատ ու շատ մեծ քայլեր կապված, ինչպես համընդհանուր, ուրեմն կրթական մագարտակի բարձրացման, նախազորակության տարիքի երեխաների հետ լուրջ աշխատանքի խորացման, այնպես էլ օրինակ բարձր տեխնոլոգիաները բանակ բերելու, թումո բանակ համագործակցության, իրավագիտական բարձրացման եւ բազում ու բազում այլ հարցերին։ Այնպես որ նշվածը մեր հետաքրքրությունների տիրույթում է, եթե չասեմ ազգբանակ կոնցեպցիայի կարևորագույն, ապա կարևոր տարրերից մեկն է։ Լավ, Էրիկ Սարգսյան, նախապես չունենալով տվյալներ հնարավոր զոհերի եւ վիրավորների մասին, օգնության անհրաժեշտ չափսի մասին, ինչպես որոշվեց հարկվելու ենթակա գումարի չափը, կռահում են, որ կստեղծվի ինչ-որ ֆոնդ, որը գումարը կբաշխի ըստ գոյացող պահանջի, սակայն տեղեկացված լինելով երկրում կոռուպցիայի աստիճանից, ամեն դեպքում անվստահությունն է հայտնում, որքանով է հիմնավորված նոր կոռուպցիոն ռիսկի մեծ հավանականությամբ նախաձեռնություն սկսել գործող համակարգի հանդեպ որևէ վստահության բացակայության։ Ես կարծում եմ արդեն կրկնվում ենք նույն բանն եմ կրկնել, ինչ արդեն ասել եմ, կռահելով առաջ չենք գնա, հարգելի օգտատեր, սա մեկ, երկրորդը կոռուպցիոն ռիսկի ընդհանրապես տեղ չի թողնված այս նախագծի համար, ընդհանրապես դուք աշխարհում չեք կարող ինձ օրինակ վերել, որ նման մոդելով կառավարվելու դեպքում կոռուպցիոն ռիսկ է մնում ընդհանրապես աշխատողներին, հիմնադիրներին, կառավարողներին ոչ մի գումար չի հատկացվելու առնվազն 5 տարի,
գերակշռություն կազմելու են հասարակական եւ քաղաքական ընդդիմություն կազմող անձիկ, այսինքն ոչ շագրգիր, ոչ պետական մարմինները։ Պաշտպանության նախարարությունը բացարձակ մասնակցություն չունի թափանցիկ կայքի վերահսկողություն, թե մուծումների, թե ներմուծման, թե վճարումների մասով։ Սրանից ավելի լավ բան, եթե ինչ-որ մեկը կարաչարկի, ես կընդունեմ, որ նախագիծը կոռուպցիոն ռիսկեր ունի։ Ասում է, ով է նոր նախաձեռնության արդար լինելու երաշխավորը։ Կա այսպիսի մեկը, որ կասի, ես անձամբ պատասխանատու եմ այս գործընթացին, որ նրան հավատան։ Շանտղա լինել, չլինելը կամ աստծուց պատժի պատժից վախենալը դեռևս բավարար չէ։ Իհարկե, եւ ցանկացած պետական նման նախաձեռնության տակ ինչ-որ մեկը անձամբ երթվում է, որ ես եմ մնում, իհարկե ոչ։ Հիմա ինչ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը կոնկրետ ինչ-որ մեկի վրա դնում է պետական կառավարման թափանցիկության վերահսկելությունը, իհարկե ոչ, դրա համար ստեղծում են մեխանիզմներ, իսկ մեխանիզմը դա մի քանի անձանց եւ մի քանի տեխնոլոգիական լուծումների համադրությամբ կատարված քայլերն են։ Արթուր Հայրապետյան, ով է 4-րդ բանակային կորպուսի հրամանատարը եւ որ երկրի գերագույն գլխավոր հրամանատարին է ենթարկվում։ Հայ սպաները կպահպանեն իրենց սպայական կոչումները միացյալ հայ-ռուսական զորամիավորումներում, չունենալով միջպետական պայմանագիր Ռուսաստանի հետ։ Հայկական բանակում տրված կոչումները ռուսական կողմը չի ճանաչում։ Չվիրավորելով ընդհանրապես օկտատիրոջը, որովհետեւ ինքը ուղղակի անտեղատեղյակությունից է նման հարց ուղղել, տեսեք տիպիկ օրինակ, որ Facebook-ը իրականությունից ինչքանով է կտրված, որի թե ցավոք շփվում եմ ամեն օր։ Նախ 4-րդ կորպուսը չի, 5-րդ կորպուսն է, 1, 2-րդը 5-րդ կորպուսի ամբողջ կազմը չի, այլ որոշ տրվաժաններ են, 2։ 3-րդ, մենք արդեն մի քանի անգամ ես, պաշտպանության նախարարը, փոխնախարարները հայտարարեցինք, որ կառավարումը իրականացվելու է խաղաղ ժամանակ ուղիղ հայ հրամանատարի կողմից, պատերազմի ժամանակ երկու գերագույն գլխավոր հրամանատարների որոշմամբ նշանակված անձի կողմից։ Եվ ընդհանրապես կոչումների, պաշտոնների մասին որևէ խոսակցություն, որևէ բան այդ համաձայնագրում չի եղել ու չի կարող լինել։ Եվ վերջում ասեմ, որ հարգելիներս տվյալ զորախումբը վաղուց գոյություն ունի, վաղուց աշխատում էր, վաղուց իր խնդիրը կատարում էր, ուղղակի որոշակի իրավական կազմակառուցվածքային վերափոխումներ են եղել։ Լավ, Արթուր Բարսեղյան, Ադրբեջանը չի պահպանում հրադադարի ռեժիմը եւ շարունակաբար զինվում է։ Հասկանալի պատճառներով մեր հարևանները տնտեսական ավելի մեծ հնարավորություն ունեն, թե մեծաթիվ բանակ պահելու, թե շարունակաբար այդ բանակը նոր զենքով զինելու համար։ Ինչ կարող է անել մեր երկիրը ռազմական բալանս պահպանելու համար։ Մեր երկիրը, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր, թե թափանցիկ, թե ոչ այնքան թափանցիկ, ինչը նաև տրամաբանական է, ունի սպառազինման համապատասխան ծրագրեր։ Ինչպես Հայաստանի Հանրապետության կոնկրետ այսպես պետական բյուջետային միջոցներով, այնպես էլ վարկային եւ արտաբյուջետային միջոցներով, ինչը մենք ապացուցել, հիմնավորել եւ ցույց ենք տվել երբեմն, չնայած ոչ հաճախ եւ ոչ միշտ ըստ դիմումների։ Հիմա էլ ենք ասում, որ այն չարաբաստիկ 200 միլիոն դոլարով վարկից առաջ էլ, հետո էլ արդեն իրականացվում են զենքի եւ զինամթերքի ձեռքբերման, բանակի վերազինման, նորագույն տեխնոլոգիաներով համալրման լայնածավալ աշխատանքներ։ Դրանք սիմետրիկ եւ ուղիղ չեն լինելու եւ դրանք միշտ չէ, որ հասկանալի կլինեն ոչ մասնագետների համար։ Այսինքն բալանսը կլինի ամեն դեպքում, կարծում եմ։ Ես կարծում եմ, որ մենք բալանսի մասին չպետք է մտածենք բացարձակ իմաստով։ Որովհետեւ եթե մենք բացարձակ իմաստով բալանսի մասին մտածենք, տրամաբանությունը կասի, որ առնել նույնքան նույնից, իրանք ինչ առել են կամ առնվազն դրա հակառակից։ Չէ, այսինքն հա, հոպ, ուժ, տանկ, հակատանկ, այս միջոցներով չի որ բալանսը պահում, հարգելիներս։ Միք Նահապետյան նվիրատվությունների թեման է շարունակում, եթե ձեզ 1 միլիոն դոլար նվիրային վստահեք, որ կկարողանայիք անկաշկանդ լինել նվիրողի փոքրիկ խնդրանքը մերժելու հարցում, արդյոք անխտիր բոլոր ՊՆ պաշտոնները կկարողանան, պաշտոնյաները կկարողանան անկաշկանդ լինել, եւ եթե չի հայտարարում, թե ով ու ինչի համար է նվիրել, ապա ինչքանով եք բացառում, որ այդպիսի նվերները կարող են տված լինել, ասենք խորհրդային Հայաստանում նախկինում բնակված ու շատ լավ օրինակ հարևան կամ կոլեգա եղած ադրբեջանցին։ Նախ ասեցի, դա այն պատկան մարմինների խնդիրն է, որոնք պարզեն նման հարցերը եւ կարծում եմ նրանք այդ իրավասությունը հնարավորություն ունեն պարզելու։ Ինչ հարաբերվում է նվեր տալու եւ խնդրանքներ կատարելուն, ապա մենք ապրում ենք Հայաստանում, մենք շատ լավ հասկանում ենք բոլորդ, որ խնդրանքներ լինում են միշտ, դրանք ուղղակի պիտի չանցնեն օրենականության սահմանը։ Տեսեք, հիմա ամեն օր
ինձ ինչ որ ծնող դիմում է, օրինակ, դա իմ իրավասություններն են, մի փոքրիկ օրինակ եմ բերում, դիմում է իր երեխային արձակում, արձակուրդ կամ բուժման բերելու հարցով, որոնց շատ դեպքերում նշված, հիմքում նշված լինում անօրինականությունը, որ իբր թույլ չեն տալիս արձակուրդ կամ բուժման, բայց շատ դեպքերում դա լինում է սուբյեկտիվ գնահատական։ Հիմա ես փորձում եմ օգնել, հիմա ինչ, համարենք, որ սա լուրջ ինչ-որ կոռուպցիոն խնդիր է, դա ձեր իրավունքն է, փորձում եմ օգնել, կկարողանամ, օգնում եմ, չեմ կարողանում, չեմ օգնում։ Հիմա մենք Հայաստանում ենք ապրում, որտեղ շատ դեպքերում մեզ անկախ ամեն ինչից դիմում են տարբեր օգնություններով, էլի եմ կրկնում։ Մնում է դա երբեմն մարդկանց խղճի վրա, իսկ երբեմն էլ այո, որոշ պատկան մարմիններ կապված մարդկանց պաշտոնից պիտի իհարկե ուշադիր լինեն, որպեսզի այդ խնդրանքները երբեք չվերածվեն փոխշահավետ գործարքների։ Լավ, Գայանն ասում է, ով իրավունք ունի չմուծելու ու ինչ կարգով 1000 դրամներ։ Ես առայժմ չեմ կարող պատասխանել Գայանեին, ասեցի, որ օրենքը հիմա քննարկման վերամշակման փուլում է եւ եթե չմուծելու, դե չէ, ես ասեցի, դա ընդամենը բարձրացրել է Վահան առաջարկը։ Առաջարկը ներկայացրել է ՀՀ խմբակցության նախագահը, եթե լինի, մենք դրա մասին կհայտնենք։ Հարց կա այսպեսի, արդյոք դրանից կազատվեն պարտադիր վճարներից ուժային կառույցների ներկայացուցիչները։ Նման նախնական տարբերակում նման բան չի եղել։ Տիգրան Ոսկանյան, ազգ բանակ գաղափարախոսության մեջ չէ, կարծում որ առաջին քայլերից մեկը մոտավորապես սենց բան պետքա լիներ, կամ կլիներ ամեն մարզում, մայրաքաղաքում ստեղծվեին ճամբարներ, որտեղ սկսած ասենք 10 տարեկանից բոլոր տղաները, աղջիկները տարվա մեջ 2 անգամ ամառային ձմեռային արձակուրդներին 15 օր կապրեն այնտեղ։ Շատ դարքիր առաջարկ է ռազմահանրասիրական դաստիարակության եւ ռազմակրթական, այսպես նախազորակոչային դաստիարակության կրթական ծրագրերում մենք մշտապես վերանայումներ ենք կատարում, կատարելագործում ենք, բայց գիտեք, որ կա որոշակի սահմաններ, ըստ որոնց ռազմականացնելու խնդիրը պիտի հաշվի առնենք, որ աշխարհում ընկալելի կերպով ժողովրդին եւ հատկապես ոչ չափահաս տարիքի երեխաներին ռազմականացման մեջ չդնենք։ Լավ, Լորիս Բաղդասարյան, պարոն Հովանեսյան, ապրիլյան պատերազմից հետո նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ կորցրած 800 հեկտար ռազմական եւ մարտավարական առումով ոչ մի նշանակություն չունեն։ Դուք համաձայն եք այս մտքի հետ։ Ես կարծում եմ, որ նախագահ հենց այդ բառերով չի ասել, նախագահ այլ բանը նկատի ունեցել։ Շատ դեպքերում մարտիկ աղավաղում են պետական պաշտոնյաների ասածը։ Ես այդ մասով ինքս բազմիցս մեկնաբանել եմ, որ շատ մեծ նշանակություն պետք չի տալ, բայց պետք չի նաև զգացմունքային դաշտ տեղափոխել, թե հայրենիքի այս կտորը կարևոր չի։ Իհարկե ցանկացած հայրենիքի մաս, ցանկացած մի միլիմետր հայրենիքի իհարկե կարևոր է։ Ասում եմ, եւ եթե այո, ապա ինչու է Թալիշ գյուղը հիմա դատարկ, ինչով է այնտեղ ապրել։ Նախ Թալիշ գյուղը դատարկ չի, մեկ, երկրորդ, դուք ինքներդ տեսակ, որ Թալիշում նոր բնակարաններ են հիմնվում նույնիսկ, սա մեկ, երկրորդ, եւ տեսեք, նորից մենք քաղաքականացնում ենք, որովհետեւ ուզում ենք Սերժ Սարգսյանին կամ մեկ այլ պաշտոնյայի անպայման ինչ որ այսպես հիմնավորել մեր վատ տեսակետը։ Դրա հետ համաձայն չեմ, 27-ը գյուղ մինչև Թալիշի լինելը, ապրիլյան պատերազմը գրեթե նույն կարգավիճակում է, եւ դրանց ցանրակշիռ մեծամասնությունը Տավուշի մարզում է, հետեւաբար ասենք Մովսես գյուղը, Այգեպարը եւ նման շատ գյուղեր։ Հիմա այդ գյուղերում այո, վտանգ կա, որովհետեւ կրակում են, բայց հակառակորդն էլ ունի նույնքան էլի գյուղեր եւ ավելի շատ, մոտ 50 գյուղեր, եւ գիտեք ինչ, մենք պատերազմի այս կամ այն ձևով, չգիտեմ, ոչ դատարան, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն կարգավիճակում ենք, եւ սրա հետ պետք է հաշվի նստենք, հակառակորդին պետք է ստիպենք, որ ինքը մեզանից վախենա ինչ-ինչ ձևերով, որպեսզի չկրակի մեր բնակավայրի ուղղությամբ եւ այլ եւ այլն։ Սա ցավոք մեր ճակատագիրն է։ Վիտալի Մանգասարյան, տարբեր գնահատականներով Հայաստանում 11000 հետախուզման մեջ գտնվող մարդկաբանակից խոսափող, որոնց զգալի մասը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի, այո, միջինից բարձր մասնագետներն են, որոնք աշխարհի տարբեր անկյուններում իրենց մասնագիտությամբ են աշխատում, ինչ մեխանիզմներ են մշակվում այդ մարդկանց պոտենցիալը ռազմաարդյունաբերության ոլորտում օգտագործելու համար։ Ես այս պահին չեմ կարող ուղղ պատասխանել, որովհետև այդ ստատուսը ինքը
հետաքրքիր ինֆորմացիա էր պարունակում։ Նախ այդ ծավալը, այսինքն այդ մարդկանց քանակը, այդ մարդկանց զբաղվածության տոկոսը, ով ինչով է զբաղվում, իհարկե նորություն էր աստեյության։ Ես կարծում եմ, որ մենք նման նշված հարցին կանադառնանք, եթե օկտատերը ուզենա այդ հարցը մեզ ավելի հիմնավորված եւ ուղիղ դիմի մեզ։ Հիմա Անիյան խոսում էինք նույն 1000 դրամներից, կրկին գուցե ասեք, որ էմոցիոնալ է, բայց ասում էի, որ ինքը որպես քաղաքացի որևէ պաշտոնական աշխատողի չի վստահում եւ հետեւաբար հարցնում է, ինչու են պաշտպանության նախարարության բոլոր աշխատակիցները մեծ մաներ ու միջին գողություններ կատարում երկրի բանակից։ Խնդրում եմ ինձանից ապացույցներ չուզեք, բոլոր ապացույցները ՊՆ-ի դարակներում են։ Անհիմն խոսակցություն, թույլտվեք չպատասխանեմ ընդհանրապես։ Ինչու ՊՆ մասնագետները գլխիկոր համաձայնեցին օտային պաշտպանության հանձնման օտարին, զորքերի միացումը օտարի հետ։ Նման բան չկա, օտարին ոչինչ չեն քանձնել։ Ավելին ասեմ, հայկական կողմը միացյալ կառավարման կենտրոնում ավելի լավ ու կանխատեսելու եւ տեսանելի լիազորություններ ունի, քան նախկինում էր։ Ինչու են զորամասերում այդքան շատ զինվորներ սպանվում, որակվում որպես ինքնասպանություն, իսկ սպանողներն էլ շարունակում իրենց աշխատանքը նույն զորամասերում։ Գիտեք, այնքան ծանր ու էմոցիոնալ հարց է, հիմա ինչ ասեմ։ Հարցը նաև Սեբազգեստ Մայերերն են։ Հասկանալի է, բայց հիմա ինչ ասեմ, ես ինչ ասեմ, որովհետև ասեմ, շատ չեն սպանվում անտրամաբանական բանկը, ինչի կարելի նման բան գնահատական տալ։ Ասել որ մեղադրվողները շարունակում են աշխատել։ Ասել որ մեղադրվողները շարունակում են աշխատել, փաստ ներկայացրեք հարգելիներս։ Նորից եմ կգնում, մեր իրավասությունից դուրս է, ի վերջո մենք ունենք դատա իրավական համակարգ, քնչական կոմիտե, այնտեղ պիտի հասկանալ։ Հիմա գիտեք, այնտեղ ներկայացրել են կոնկրետ 4-5 Սեբազգեստ Մայերեր, ովքեր գրեթե ամեն ամիս նախագահականի առջև են լինում, եւ հիմա էլ բողոքում են, որ դատարաններն արդար քննություն չեն իրականացնում։ Այդ ջան, հասկանում եմ, բայց նորից պաշտպանության նախարարությանն են։ Գիտեք, նորից եմ ասում, եթե նույնիսկ պաշտպանության նախարարության որևէ պաշտոնյա մեղա, որը ինչ որ հանցագործության մեջ, բարձրաձայնել նորից հետ գալ պաշտպանության նախարարությունը, այդ հարցը չի լուծվի բնականաբար։ Եթե մենք տրամաբանությամբ ենք առաջնորդվում, պետք է գնալ նորից իրավական այն համակարգ, որը իրավասու է տվյալ պաշտպանության նախարարության բարձրաստիճանին, ինչ որ մեղադրանքի վրա գալ, ձեռքը բռնել կամ ապացուցել։ Հետևաբար անհասկանալի է, ինչու են նորից այս կողմ գալիս։ Ասում են, երբ են բոլոր չինովնիկները, այդ թվում նաև պաշտպանության նախարարության աշխատակիցներն իրենց անվստահությունը հայտնելու Սերժ Սարգսյանին, ու երբ են հիշելու, որ հայրենիքը սեփական շահից առավել է։ Ուրեմն շատ վտանգավոր հարցադրում, ես ասեմ, որ իմ համար շատ նաև տխրեցուցիչ էր ապրիլյան պատերազմից հետո հատկապես Facebook-յան իրականության այս գնահատականները, այս լուտանքը, այս որակումները, այս հայհոյանքները, նորից գրում եմ, ոչ հայեցի գնահատականներ եւ այլն։ Ես եւ զինվորական, եւ նաեւ որպես պատմաբան մի ճշմարտություն գիտեմ, որ ձեր ասածը ազգակործանման ամենակարճ ճանապարհն է։ Չի եղել մի դեպք մի պետության մեջ, երբ զինված ուժերը իր ղեկավար կազմով իշխանության հետ նույնիսկ եթե կա որևէ տեղ ուրեմն դժգոհություն հայտնելու, եթե գնացել են ճանապարհով, որ եղել է տալանջատում, եղել է ձեր ասած սցենարը, չկրկնեմ բառերը, էլ ինչ նկատի ունեիք դուք, ապա միանշանակ երկիրը կործանվել է։ Բանակը դա անվտանգության խնդիր լուծող պետական գերատեսչություն է։ Այն միանշանակ մինչև վերջի իրոպեն, մինչև վերջի, չգիտեմ, հաղթանակը, վերջի փամփուշտը, կամ նույնիսկ եթե Աստված մի առած է, պարտությունը պիտի լինի քաղաքական իշխանության ենթակայության տակ, եւ մինչեւ էլ պիտի կատարի իր պարտականությունները։ Նման բաներ չի կարելի ընդհանրապես մտածել։ Ազգակործան չի արդյոք այդ կոռուպցիան, որի մասին այսքան բարձրաձայնում ենք։ Այդ ջան, ցանկացած անօրինականություն ազգի կործանման, եթե չի էլ հասել, ապա վնաս տալու կարգավիճակ ունի, սցենար ունի, եւ չգիտեմ, միանշանակ վնաս է տալիս։ Ես չգիտեմ պետություն, որտեղ կոռուպցիան օգուտ է տալ պետությանը, բայց նորից եմ կրկնում, դրան լուծման մեխանիզմներ կան, դրան հակադարձել, որ բանակը հանեք իշխանության դեմ, միանշանակ պետության կարճ կործանումն է։ Մենք ունեցել ենք ընդհանրապես 100 տարի առաջ նման վտանգ։ Հարգելիներս, խնդրում եմ այդ անվստահության, այդ վտանգավոր իրավիճակների, չգիտեմ, միգուցե հուսահատության, չգիտեմ ինչ-ինչից ելնելով, նման կանխատեսումներ մի արեք։ Պան Հովանեսյան, բոլոր օկտատերերը հիմա, եթե հերթով կարդանք, հիմնական հուզող հարցը նա է, որ ինչպես են պաշտպանության նախարարության պետական աշխատողներն այդքան լավ ճոխ ապրում, այդ թանկարժեք տներ ունեն, Facebook-ում հայտնվում են նկարներ, ավտոմեքենա, օրինակ դուք որպես շարքային պետական աշխատող,
Ո՞նց եք պատկերացնում աշխատավարձով ապրող մարդը կարող է ունենալ շքեղ մեքենա, շքեղ առանձնատուն եւ ինքը միայն զբաղեցնում է այդ պաշտոնը։ Թե բոլորին նվերներ։ Առաջին անգամ չի որ հարց հնչում է, ես նորից եմ ասում։ Եթե դրանում կա անօրինականություն, միանշանակ պիտի Չէ, օրինական ճանապարհով ներողություն, ինչ վերջ ասեմ, ինչ վերջ ասեմ, էլի։ Իսկ 1-2 օրինակ դեպքերը որ բերվում են։ Ընդ որում շատ դեպքերում բերվում են մարդկանց անուններ, որոնք բացի պաշտպանության նախարարությունում այս պահին աշխատելուց երկարամյա պետական եւ նաեւ ոչ պետական պաշտոններ են զբաղացրել, նաեւ բիզնես ոլորտում, չգիտեմ ինչ։ Իսկ ինչի ենք մենք, տեսեք, դուք անգամ նույն հարցը դրում եք, եթե օկտատիրուս ասած նեի կրկնում կամ ձեր հարցներ, նույնիսկ առավելի եթե ձեր հարցներ դուք էլ փորձարու լրագրող, տեսեք, նույն ճանապարհն ենք ընտրում։ Ինչու են պետական Իսկ ով ասաց, որ պաշտպանության նախարարությունում դրանք մեծամասնություն են կամ բոլորն են այդպես։ Անկամ եթե 3-ն են։ Եթե 3-ն ուրեմն, մենք խնդիր ունենք այդ 3-ով զբաղվելու։ Ես էլ, դուք էլ, պետական մարմինների մյուս ճյուղերն էլ։ Լավ, Հասմիկ Իսոյան, պարոն Հովանեսյան, չէ՞ կարծում, որ անարդար է անտեսել այն զինծառայողներին, ովքեր մինչև 2017-ն են վիրավորվել, հարգելի Հասմիկ, սրա պատասխանը հնչել է, հիմա ասում է ազգականը Դալաքյան Ալբերտով մինչև ծառայությունը ապրում էր Ռուսաստանում, հունիսին գլխուղեղային ծանր վնասվածք է ստացել, հիմա որևէ պետական կառույցից ֆինանսական օգնություն այդպես էլ չի ստացել։ Հիմա հարցը նա է, չէ՞ որ դա սոսկ ժամանակագրություն է, ոչ ավելի, եւ այն ինչ տեղի ունեցել իր տեղի ունեցել հենց ծառայելու տարին։ Այդ մարդու անունը ես խնդրում եմ անպայման ինձ փոխանցեք դա, ես կփորձեմ ճշտել, թե ինչու կոնկրետ այդ դեպքով չի եղել պետական աջակցություն, միգուցե իրավական ինչ-որ հարցեր կան, կամ ինչ-որ մեկի այդ այնց հանցավոր անզգուշությունն է, անպայման կճշտենք։ Հիմա Այդա Սարգսյանը ձեզ որպես ՊՆ-ի պետական բարձրաստիճան պաշտոնյայի այդպես ներկայացնում, հարցը ուղղում է ապրիլյան պատերազմից հետո ժողովրդի թույլ տեղը դարձավ բանակը, իսկ ձեր համար այդ թույլ տեղին կպնելով փող աշխատելու միջոց, հարցս հետևյալն է, կարողանում է գիշերները հանգիստ քնել։ Անկեզ ասած չհասկացա, իմ համար ինչը դարավ փաստորի միջոց։ Դե ձեզ չեմ կարծում, որ կոնկրետ ձեր ընդհանուր արման պաշտպանության նախարարությանը գուցե ի նկատի ունի։ Ապրիլյան պատերազմից հետո ժողովրդի թույլ տեղը դարձավ բանակը, իսկ ձեր համար այդ թույլ տեղին կպնելով փող աշխատելու միջոց 1000 դրամն են ի նկատի ունի։ Գիշերը հանգիստ քնում եք։ Անկեղծ ասած, եթե այդ ամբողջ նախաբանը նրա համար էր, որ կոնկրետ հարցային ինձ շրջանցում եք, թե չէ, իհարկե հանգիստ չեմ քնում եւ դա ապրիլի չսկսվեց իհարկե, եթե ոմանց համար շատ ու շատ օկտատերերի համար նաեւ, մինչեւ ապրիլյան պատերազմը բանակի տեղը չգիտեին, ապա ես անհանգստությունս կորցրել եմ ըստ էության 2000-2001 թվականներին, ունենալով մարտական ընկերների կորուստներ։ Առաջին իսկ կորուստներից հանգիստս կորցրել եմ եւ այն գիտակցումը, որ մենք փաստացի պատերազմի մեջ ենք եւ այդ պատերազմը այս կամ այն ձևով, չգիտեմ, կիսապատերազմ, կիսախաղաղություն ձևով շարունակվում է, 97 թվականից հետո իմ ճանաչած զինվորականներից երևի թե հաշիվը կորցրել եմ, թե քանի ընկեր եմ կորցրել կամ հաշմվել են կամ վիրավորվել են, ընդ որում եւ շատ ու շատ խնդիրներ, որ ինքս չեմ կարողացել ժամանակին լուծել կամ չեմ կարողացել վերջնական օգնել, որ լուծեն։ Իհարկե, այդ ամեն ինչը ցանկացած մարդու, խիղճ ունեցող մարդու թույլ չի տալիս հանգիստ քնել։ Բայց այն իրոնիան, որ շատ դեպքերում լսում եմ, չգիտեմ ձեր նմաններ թե չէ, այդ հասցեով էր ովաս թե չէ, ասենք բարձրաստիճան պաշտոնների հանգիստ, բանը, այսպես անդարտ, ինչ որ անասնական երբեմն այսպես որակումներ, որ տրվում են, կներեք, նորից եմ գրում, դա հայեցի չի եւ այնքան էլ ճիշտ չի, որ նման բաներ են ուղղվում մեր նման մարդկանց, ովքեր իրենց ամբողջ կյանքը դրել են բանակում։ Նարեկ Խուրշուդյան, չէ՞ կարծում, որ ուսանողներին զրկելով տարգետման իրավունքից գիտելիքի առումով որակա զրկվում է բանակը, եւ եթե այդ տարգետման իրավունքը գործում է, ապա ինչու է միայն հարուստ պաշտոնյաների զավակների պարագայում կիրառվումիցնայինը ոչ։ Տեսեք, հարցը դրան, որ նրանք հարուստների կողմ է տանում։ Տեսեք, ես իմ անձնական դիրքորոշումը այդնել եմ եւ պաշտպանության նախարարությունը կարծեմ ինքն էլ իր պատասխանատվությունը, որ ինքը կողմնակից է ընդհանրապես սա վերացնելուն։ Այսինքն մեղադրել մեզ մի բանում, որ մենք ինքներս ուզում ենք լինի ձեր ասածի նման, առնվազն անտրամաբանական է։ Բեկեք ընդհանրապես վերացնենք եւ միգուցե մի երկու տարի ունենք խնդիր, ինչ որ մի խնդիր, չգիտեմ, կրթության ոլորտում, հետո դա կվերանա, որովհետեւ բոլորը կզորացրվեն, կգան, ով ուզում է կշարունակի իր կրթությունը կամ կդառնա գիտնական
Եվ այդ օրինակը բազմից ասել եմ, հետևաբար չի լինի այդ հարցը։ Արտուր Մեսրոպյան ապրիլյան պատերազմի ժամանակ անմիջապես մարտական գործողություններին մասնակցած զինվորների զինգրքույկում ինչու է նշվում իրականացրել է մարտական հերթափոխություն։ Այն դեպքում, երբ տվյալ ստորաբաժանման կազմում գտնվող զինվորը անմիջապես մասնակցել է մարտական գործողությանը, պետք է նշվեր, մասնակցել է մարտական գործողություններին, ինչպես է պատահում, որ զորամասի դեպքում նշվում է մասնակցել է մարտական գործողության, ինչպես օրինակ ծորի դեպքում, իսկ մյուսի դեպքում կրկին մասնակցել է ոչ, ինչպես օրինակ Հադրութը։ Շնորհակալ եմ հարցի համար, ես այդ հարցով զբաղվում եմ գրեթե ամեն օր, որովհետև միշտ այդ ողոքները գալիս են, մի քանի հազար զինծառայողներ զորացրվեցին, եւ այսօր այդ հարցը կա, այո, դա ընդունում եմ, որ շատ դեպքերում զորքերում եղած թերությունների արդյունքն էր, որ այս կամ այն զորամասում թերացել են ճիշտ ներկայացնեն, նաեւ եղել են տեխնիկական պատճառով պրոբլեմներ, ասենք զինծառայողները զորացրվել են ոչ զորամասից, շատ դեպքերում հոսպիտալներից կամ դաշտային վիճակներից գրառումները ճիշտ տեղին չեն եղել, փորձում ենք ամեն կերպ ուղենք այդ սխալները անհատական դիմումների եւ խմբային դիմումների ճանապարհով։ Շնորհակալ եմ, հիմա ժամանակը սպառվում է, բայց փորձեմ շատ կարճ անդրադառնալ նաեւ մյուս հարցերին, Հասմիկ Իսոյանի հարցն է, չէ, կներեք, ներողություն, Արևիկ Մելքումյանի, Միացյալ Նահանգներում Հյուսիսի ու Հարավի միջև պատերազմի ժամանակ հարուստների երեխաները խուսափում էին պատերազմին մասնակցելուց, կարծեմ $300 կաշարքի դիմաց։ Ժողովրդից հասումը կանխելու պետական գանձարանը լցնելու, առանց սնունդի, հագուստի ու աշխատավարձի մնացած բանակի պահանջները բավարարելու համար այդ $300 ուղղվեց դեպի պետական գանձարան, ու շատ տարակ, ոչ միայն ամերիկյան բանակը կերպ առնափոխվեց, այլ նաև հասարակական տրամադրությունը փոխվեց։ Հիմա ասում է, Լինկոլնը չվախեցավ, իսկ միջխանությունները կարող են համարձակ ունենալ համարձակությունները ու այսպիսի որոշում կայացնել մեկ օրում։ Ես կարծում եմ, որ այդ հարցը պիտի ուղղվի այլ մակարդակի ղեկավարությանը, որովհետև դա պետական որոշելիք քաղաքականության արդյունք է։ Հասմիկ Կարապետյան, պարոն Հովանեսյան, իսկ կարող եք ասել, թե ինչու են առողջական լուրջ խնդիրներով անձինք ծառայում Լեռնային Ղարաբաղի սահմանային զորամասերում։ Կարող եմ, եթե նման դեպք կա, ապա դա հանցագործություն է կատարված բժշկական հանձնաժողովների կողմից։ Վերոնիկա Տերտերյան, բացի Facebook-յան իրականությունից, էլ որտեղ բողոք են, եթե մարդիկ բողոքի ակցիա են անում, ծեծում, ջարդում են, Սևազգեստ մայրերին էլ քարշ են տալիս փողոցներում։ Անկեղծ ասած, կներեք, որ այսպես պիտի ասեմ, բայց ես չէ, որ պիտի ասեմ, թե որտեղ, ինչպես եւ ինչպես կարել է, կա համաշխարհային ընդունված ձևեր, եղանակներ, նորմեր, չգիտեմ, ես ի վերջո պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչ եմ եւ ոչ քաղաքասարակության կամ այլ պետական։ Շնորհակալ եմ, հարցերն ավարտվեցին, պարոն Հովանեսյան, թե պետ հարցերը չավարտվեցին, ժամանակը ավարտվեց, բայց հարցեր դեռ շատ կան թե Facebook-ում եւ թե YouTube-ի էջում, եթե դուք իհարկե ժամանակ կունենաք, կարող եք աչքի անցկացնել դրանք։ Անձնական կոնկրետ անուն ազգանուններով զինվորների վերաբերյալ նա հարցադրումներ ես խոստանում եմ փոխանցել պարոն Հովանեսյանին, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, եթե ունեք ավելացնելու բան, խնդրեմ։ Ես նորից մի կարճ խոսք ասեմ ու ավարտեմ, հարգելիներս, ապրիլից հետո մենք փաստեցինք, որ շատ դեպքերում էմոցիոնալ ու այսպես փոխադարձ վիրավորանքների դաշտում եկանք անառողջ շատ եզրակացությունների, այսպես սև լեգենդների, այսպես ինչպես կարելի դրանք ասել, բանակում եղած թերությունների մասին, եւ ցավում եմ, որ դրանք մշտապես կրկնվում են, ես օրվա մեջ 10 անգամ նույն հարցը տարբեր մարքեթինգից լսեմ, որոնք ռեալ չեն, իրական չեն, դրանք, չգիտեմ, հասկանալի է, պատերազմը ծնում է նման հարցեր, ցանկացած երկրում եղել են նման դեպքեր, հարգելներս, դրանք իրականությունը չեն, հա, պատասխանում, իսկ եթե կան դեպքեր, որոնք փաստեր ունեն, խնդրում եմ ներկայացրեք, մենք շատ թափանցիկ ենք աշխատում, շատ ուղիղ, ինձ գտնելը շատ դժվար չի, եթե անգամ մի օր երկու օր չեմ պատասխանելու, երրորդ չորրորդ օրը ինչ-որ ձև հասնելու եք, որ ես պատասխանելու եմ։ Տատերն ասում են, այդ օրինակները, ապացույցները ՊՆ-ի դարակներում են, մեզանից ապացույցները։ Վերացական եւ տիպիկ խոսակցություն, կա փաստեր ներկայացրեք, խնդրում եմ, ես օրական ոչ այդպես խոսացողների, այլ հասցեական խոսացողների տասնյակ դիմումներ եմ առաջ տալիս, տասնյակ, իսկ ինչի իրենք ձեզ ձեր նման չեն մտածում, իրենք ավելի հասցեական են մտածում, խնդրում եմ տվեք։ Եվ մի փոքր գրեբլիկով ավարտեմ, իմ Facebook-յան էջը, դա իմ անձնական էջն է, ես եւ կա նաեւ պաշտոնական էջը, եւ ես ազատ եմ այնտեղ շատ բաներ տեղադրելու, ինչպես իմ պաշտոնական դիրքորոշմանն, ինչը նշվում է նաեւ, որ դա պաշտոնական է եւ այլն, այնպես էլ մասնավոր։ Ես եթե տեղադրում եմ ինչ-որ մի նկար, երեք տեղադրել եմ մի հայ հրաշալի երեխայի ֆուտբոլային խաղի նկար, դա բիզնես պրոյեկտ չի, դա իմ անձնական վերաբերմունքն է։
Ես գրեթե շապատի չկա, որ աշխարհի խոշորագույն ընկերությունների զինանմուշներ չտեղադրեմ։ Ապա ինչա Lockheed Martin-ից կապ Almazayet Ant-ից գումար եմ ստանում, որ իրենց զենքն եմ գովազդում։ Տարանտերաբանական։ Դուք խոսում եք Ատորի մասին, որ այդ օրերին հայտնվել էր ձեր Facebook-ում։ Այո, այդ օրերին չէր, նախ հետո էր, մեկ երկրորդն էլ ես էլ եմ ասում, նման բաները շատ եմ տեղադրում։ Լինի Ատոր, ֆուտբոլիստ, տանկ, ինքնաթիռ, թե օրինակ տուրիստական յախտա։ Դրանից ոչ մեկի սեփականատերից գումար չեմ ստանում։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ մեր հյուրներ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակարծ Ծրուն Հովանիսյանը, թեման հիմնականում 1000 դրամ բանակին հայկական Վահրամ Բաղդասարյանն էլ առաջարկել էր, նոր առաջարկով է ներկայացել, որ նրանք, ովքեր չեն ցանկանում վճարել, կարող են դիմումով ազատվել, թե առաջարկը հիմնականում ինչ մեխանիզմներով կգործի, այս պահին քննարկման փուլում է։ Հաղորդումը վարեցի ես, Նարինե Ղալեչյանս, կհանդիպենք մյուս երեքշաբթի, հաջողություն։